մեր տան շարժիչ ուժներ ինքը։ Դուրը դեռ չբացված ասպեր, մերս ես եկա։ 15 տարեկանում ավարտեց դպրոցը, ընդունվեց Մանցի համալսարան տնտեսագիտականը, ՄՆՅՈ-ի ինչ-որ Մոսկվայի ֆիլիալ դենստեղ իրավաբանականը, համատեղեց մեկը հերական, մեկը ստացիոնար, երկրորդ կուրսի կեսից զորակոչվեց բանակ, շատ գոհեր իրենց ճաստը, որ գնում է, ես անգամ կարմրում էի, չնայած պետք է հպարտությամբ լցվեի, բայց սենց ամոթից այդքան գովեստի խոսքեր էին ասում իր մասին, որ ինքը գերազանց ծառայով շատ պունկտուալ էր ինքը։ 2009 թվականին եք հանդիպել իմ ուսանողության տարիներին, ինքը այդ ժամանակ ավարտել էր, աշխատում էր։ 2010 թվականից է աշխատանքի անցել Զորքերում, ու հենց այդ թվականից էլ մենք համատեղ կյանքով ապրել ենք արդեն իրար հետ։ Ինքը այն եզակի մարդկանցից էր, որ ցանկանում էր անկախ քեզանից խոսել, իր արտահայտած յուրաքանչյուր բառը քեզ հետաքրքրում էր, շատ խելացի էր, ամեն ինչից գաղափարում էր, բոլորին իր այդ իմացությամբ գրավում էր իր կողմը։ Ավակ լեյտենանտի կոչում էր ստացել, Վաշտի հրամանատարի տեղակալ էր։ Սիրում էր իր գործը, վերջին շրջանում ծանրաբեռնված էր աշխատում, բայց սիրում էր էլի, նվիրված էր, ինքը իր զինվորների համար ամեն ինչ արել է, մնացել այնտեղ իր զինվորներին փրկելու, իրան շատ էին սիրում, երբեք չէր ասում ես բարձր եմ, ես պետք է ուրիշ ձևի նայեմ, հասկանում էր բոլորին, ընդունում էր բոլորին, բոլորի խնդիրներով ապրում էր։ Ասես, ես չեմ կարող չգնալ, բայց տղաներին ով պիտի տանի, ես ոչ մեկին չեմ վստահում իմ Վաշտին, ես պիտի գնամ։ Մինչև պատերազմը ես ծանր վիրահատություն տարա, ասաց ծանր վիրահատություն, ինձ թվում է, որ իմ սիրտ արհեստականը, որ ես չզգացի, որ իմ վերջ որդիս անվերադարձա։ Տարելեին ինքը ասում էր, որ Հայաստանի սահմանում են, չէր ասել, որ քարվաճարում են։ Հետո մի ամիս հետո նորից իջացրեցին, երկու օրով տարան ու էլի ասում էր, նույն տարածքում ենք լինելու, բայց երկու օր հետո տեղափոխել էին Շուշի։ Երկու օր զանգ չկար, տարօրինակ է, ես փորձեցի զանգել, կինն ասեց, որ ինձ գրում ա էլի, զանգեցի, ասի Էդգար ջան, ասի ես քո մայրն եմ մոռացել, ես որ ինձ զանգես, ասես մամ, մերս, ասեցի քո մամա չէր ասում, մերս, կապ չկա, ես պետք է մի 5 մետր բարձրանամ, բլուր, որ կապ լինի, դավը զանգավորը, ուրեմն ասի այդ դեպքում չզանգես, պետք չի։ Ասաց արդեն ինքը Շուշիի բանից չի ասում, ասի որտեղ ես, ասես թե ստեղ անտառում եմ, որ մի քանի քայլ գնա, ոտքեր սևանաջրում կթրջվի, խաբեց ինձ։ Նոյեմբերի 7-ին զանգեց արդեն ուրիշ համարով, լիլ ես Շուշիում եմ, մամային շատ եմ սիրում, քեզ շատ եմ սիրում, բայց հետ չեմ գալ։ Ձեզ լավ կնայեք։ Գինը խոսում էր, սկսեց լացել ու ժրժալ, ես դուրս դե ինչի սերիկա սկսեց, սկսեցի էլ կարս էր։ Ամեն ասել, ես վիրավոր եմ Շուշի, տարներում եմ շրջափակման մեջ, օգնություն չկասեց, մերս կարող էլ իմ ձայնը չլսեց, դե ծնողին պատկերացրեք։ Ու դա վերջի խոսակցություն եղել մեր։ Իր յուրաքանչյուր րոպեն, յուրաքանչյուր վայրկյան իր ապրած կյանքի հաշվարկում էր, ավել ժամանակ չէր ծախսում, երբեք ոչ մի ավելորդություն թույլ չէր տալիս, ու ավելը միշտ ուզում էր ընտանիքի հետ լիներ։ Երեկոյան ժամը 6-ին էր ավարտվում իր աշխատանքը, ու 6-ից 20-ը միշտ տանը։